Համալխասյան Սամվել Բաբայանը վերադարձել է, տեսնում եք Արցախում ինչ է կատարվում։ Սամվել Բաբայանը խո այլ մոլորակ չէր գնացել։ Հիմի ժամանակավորապես բացակայել էր Հայաստանից, վերադարձել է։ Ինչ կա դրա մեջ մի արտառոց, որ բոլորը խառնվել են իրար, կարծես թե Սամվել Բաբայանը եկավ, պիտի ես երկիրը տագնու վրա լինի։ Ոչ ոք չի կարող միանշանակ ընդունվել։ Մեծերից մեկը ասել է, եթե քեզ բոլորն են ատում, վատ է, եթե բոլորն են սիրում, կասկածելի է։ Պետք է այնպես ապրես ու գործես, որ մեծամասնությունը սիրի, փոքրամասնությունը ատի։ Հիմա ես չգիտեմ, Բաբայանին փոքրամասնությունը սիրում է, թե ատում է։ Քաղաքական խաղերի ժամանակը չէ, խարդավանքների ժամանակը չէ, կեղծ ընդդիմադիր խաղալու ժամանակը չէ, հիմա պաշտոններ գրավելու ժամանակը չէ։ Մեր երկիրը կանգնած է կործանման եզրին, հայ ժողովուրդը փախնում է երկրից, հասկացեք։ Մեզ հիմա ինչ է պետք, օդ ու ջրի պես պետք է միասնականություն, համերաշխություն, միասնականություն, բայց այդ միասնականությունը երբեք չի կայանա, քանի դեռ իշխանության ղեկին են այս համակարգը, այս բռնազավթիչները, որովհետև սրանք ամեն ինչ կառուցում են ստի ու կեղծիքի վրա։ Ստեղծում են կեղծ հերոսներ, կեղծ գեներալներ, խապում են ժողովրդին, երկիրը կառավարում են խապելով, ժողովրդին հասցնելով բնազների մակարդակի։ Սրանք մի գիծ են բռնել, որ եթե շատ խապենք, ժողովուրդը կզոմբիանա, հետո հեշտ կլինի նրան ուղղություն տալը կամ ղեկավարելը։ Հիմա քանի դեռ սրանք են ղեկին, միասնությունը չի կայանա։ Եվ այս ձևի չարիքի իշխանություն նոր չի սա, դարեր շարունակ մենք ունեցել ենք։ Հլը դեռ մեր պատմահայր խորենացին 1500 տարի առաջ է այսօրվա վիճակը բնութագրել։ Ինչ է ասում խորենացին 1500 տարի առաջ, ասում է ուսուցիչները տխմար և ինքնահավան, կրոնավորները կեղծավոր և ցուցամոլ, դատավորները կաշառակեր, իրավունքը չպաշտպանող, իշխանավորները գող, հապշտագող, աշխարհավերող և ընդհանրապես սերն ու ամոթը ամեկից վերցրած, ողպամս քեզ հայոց աշխարհ։ Նույն վիճակը նաև այսօր է, բայց ողպալով, լաց ու կոցով խնդիրը չենք կարող լուծել։ Փախնելով երկրից խնդիրը չի լուծվի։ Եթե երկրից փախնում եք, հիմա ժողովրդի մեծ մասը փախնում է, բայց փախուստը հարցի լուծում չի տալիս։ Փախնելով դու ուժեղ ասում ես նրան, ում որ պետք է հաղթես ու տապալես։ Մենք պետք է գտնենք այդ միավորման բանալին և օր առաջ տապալենք սրանց, որ հայ ժողովրդի միասնությունը կայանա։ Ազատամարտիկների մեծամասնությունը կարծում է, որ պատերազմն անխուսափելի է, որովհետև հակառակորդը կրկին է ոտնձգություններ կատարելու։ Այս պարագայում կարծում եք ինչ պիտի անի հայկական կողմը և այս պահին մեր զինվորները, մեր բանակը առհասարակ ինչի կարիք ունեն։ Ես էլ եմ նույն կարծիքին, որ Ադրբեջանը նոր և ավելի լայնամասշտաբ ոտնձգություն կձեռնարկի և շատ շուտով։ Հլը դեռ բարբաջում էին սրանք մի քանի տարի առաջ, երբ որ լրագրողները հարց էին տալիս, ասում էին հնարավոր է պատերազմ սկսվի, միշտ էլ պաշտպանության նախարարության կամ իշխանավորական այդ ուրեմն իշխանավորները ասում էին ոնց ռիսկ կանի, կհամարձակվի, հարձակվի, քանի որ այնտեղ ինժեներական կառույցներ են ձևավորված, եթե նրանք փորձեն հարձակվել, միայն առաջի հարձակման դեպքում մոտ 10,000 զոհ կտան։ Հետո բանից պարզվեց ինչ ականակ պատում, ինչ ինժեներական կառույցներ, ամեն ինչ սուտ է, փողերը կերել են, ոչ մի ինժեներական կառույցը չկա։ Մենակ այդ հայ զինվորի անznվիրաբար, ուրեմն գիտագիտ մահվան գնացող պայքարով ու կռվով կարողացանք դիմակայել Թշնամուն։ Իշխանության գլխին են կավե գլուխ ղեկավարները։ Նժդեհը իզուր չի ասել, ասել է մեծ պաշտոնները առանց հոգեկան մեծության, դա նույնն է, ինչ որ կավե արցանները ոսկե պատվանդանի վրա։ Հիմի այս կավե գլուխ նախարարներից, կավե գլուխ մարզպետներից, կավե գլուխ իշխանավորներից ժողովուրդը զզվել է ու փախնում է։ Միասնությունը միայն տեղի կունենա այն ժամանակ, երբ որ այս կավե արցանները ջարդ ու փշուր լինեն, մաքրվեն այս երկրից, աղբը մաքրվի, նոր միասնություն տեղի կունենա, հայ ժողովուրդը ավելի մեծ պոտենցիալ ունի, քան թե հրյաները։ Մենք կարող ենք այս թյուրքական աշխարհի մեջ գերհզոր պետություն դառնալ, եթե այդ կավե արցանները ռադը քաշեն այս երկրից։
բայց քանի դեռ նրանք կան, այս երկինը պիտի քայքայվի, իսկ սևակն ինչ ասե։ Լրբերը սրբեր են տարել, սերը սրբել են տարել, ինչքան էլ պաշտոններ փոխեն, ոչինչ չի փոխվի, որովհետև համակարգը ավազակների ձեռքին է։ Գող, ավազակ, կաշառակեր, երկիր ավերող, ուրեմն անարդար համակարգ է երկրում, անարդար։